Նիստը վարող իրավունքից օգտվեմ, ես էլ հարցտամ, այսինքն ոչ թե նոր հարցտամ, հարց հնչեցվեց, պարոն վարչապետ, չհասցրեցիք պատասխանել Մել Դավուզյանի վերաբերյալ այդ ֆիլմի մասին, եթե անհրաժեշտ է գտնում, հարցը հնչեցնում եմ։ Ուզում եմ անկեղծ ասել, որ ֆինանսավորման որոշումների կայացման փուլում ես այդ որոշումներից տեղյակ չեմ եղել և դրանց մասին իմացել եմ վերջերս, երբ որ աղմուկը բարձացել, երբ որ իմացել եմ ինքս ինձ հարց եմ տվել, ասել եմ, եթե այնպես ստացվեր, որ բերեին զեկուցեին հարցը, ասեին, գիտեք ինչ, այսպիսի հարց կա և ֆիլմ է ստեղծվում և ակնկալվում է, որ այդ ֆիլմը ֆինանսավորվում է 10 տարբեր սուբյեկտների կողմից և ակնկալվում է, որ Հայաստանի մշակույթի նախարարությունը լինի սուբյեկտներից մեկը և 14%-ի ֆինանսավորում ապահովի, ես ինչպես կվարվեի, ես հետևյալ տրամաբանությամբ կարաշնորթվում, մասինա ֆիլմը, ֆիլմը մի մարդու մասինա, ով Եվրոպայի եռակի չեմպիոնա և ռեկորդակիրա, որի ռեկորդը մինչև հիմա շարունակում է գոյություն ունենալ, և որի պատվին, որի չեմպիոնության պատվին Հայաստանի դրոշը 3 անգամ բարձացել է և Հայաստանի հիմնը 3 անգամ հնչել է։ Հաջորդ փաստը, մարդը ունեցել է պրոբլեմ, մարդը ունեցել է պրոբլեմ, որը ամենևին նորություն չի մեր իրականության մեջ, և նույնիսկ մեր բանահյուսության և մեր բառապաշարի մեջ այդ պրոբլեմը, որը նկարագրում է, ունի կոնկրետ բժշկական պարամետրեր, այդ պրոբլեմը նկարագրող բառ կա, որը ես հիմա չեմ կրկնի, որովհետև ժամանակի ընթացքում դա վիրավորական կոնտեքստ է ձեռք բերել կամ վատ իմիջ ունի այդ բառը, դրա համար ես այդ բառը չեմ կրկնի։ Եվ մարդը այդ պրոբլեմի պատճառով հասել է ինքնասպանության եզրին, այն մարդը, որի պատվին 3 անգամ դրոշը բարձացվել է և հիմնը հնչել է, և որոնց դիմավորել ենք, բան ենք այդ դափնի պսակներ ենք բանարել, շնորհել, գովել ենք, մրցանակներ ենք տվել և այլն և այլն, այդ պրոբլեմի պատճառով հասել է ինքնասպանության եզրին, որովհետև իր այդ պրոբլեմի մասին սկզբից թիմակիցները, հետո մարզիչները, հետո սկսել են իմանան, որտեվ թաքցնելու բան չի և նաև դրսևորումներ են եղել, և նաև վերաբերմունքի պատճառով, հանրության արձագանքի պատճառով, որ բոլորը թարս են նայել իրան, հետևից պսպսացել են և այլն, մարդը հասել է ինքնասպանության եզրին։ Հետո որոշել հասկացել է, որ այդ պրոբլեմից լուծելու միակ ճանապարհը Հայաստանից թողնել հեռանալն է։ Հետո հասկացել է, որ ասենք դա, ասում եմ, բժշկական ցուցում ունեցող պրոբլեմ է, որ ժամանակակից աշխարհը հնարավորություն է տալիս, որ այդ պրոբլեմը լուծվի ինչ-որ ձևով, չնայած որ մարդիկ ասում են, որ եթե Աստված իրան այդպիսին է ստեղծել, կներեք, բայց մեր մոտ երեխեք կան սրտի արատով են ծնվում, օրինակ, ասենք Աստված տենց է ստեղծել, չբուժենք, երեխեք կան, որ կույր են ծնվում տեսողության պրոբլեմով, եկեք թողենք, ոնց կա, նենց էլ մնա։ Եվ ես, եթե օրինակ որոշումը լիներ ենպես, որ ես քաղաքական նպատակահարմարությամբ, որ ասել լավ է, սա աղմյուսը դուսա գալու, աղմուկ աղղակ են անելու, այն որում իմանալով, որ այդ ֆիլմի 10%-ի, 14%-ի ֆինանսավորումը իրական չի, դա լինել չլինելու մեջ, որովհետև միջազգային ընկերություններ, կազմակերպություններ ներգրաված են և լուծելու, այդ ֆիլմը նկարահանվելու է, այդ ֆիլմը ցուցադրվելու է։ Եվ եթե ես օրինակ անհատ քաղաքացի, էլի նույն, բայց առանձին իմանայի, որ կառավարությունը մերժել է, ինչ կմտածեի, կմտածեի, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը երախտամոր կառավարություն է, չեմ ուզում ասել, որ Հայաստանի Հանրապետությունը, որտեղ ես մարդը վաստակ ունի մեր պատմության մեջ, այսինքն մենք տենց ենք, հա, եթե մարդը իր վաստակով լրիվ համապատասխանում է մեր պատկերացումներին, պոպուլար են ծիծակ կոշիկներից է հագնում, մենք իրա այդ պրոբլեմ չունենք, բայց երբ որ ինքը խնդիր ունի, որ ինքը տառապանք ունի,
Եվ իր միջավայրում այդ տարապանքը անընդհատ կտրում են այդ բաց վերքի մեջ անընդհատ աղ են լցնում եւ ստիպում են իրան, որ ինքը թողնի գնա, մենք խաչ ենք քաշում իր վրա։ Երբ որ ինքը չեմպիոն է, մենք իրան կկանգնենք, կնկարվենք հետը, ըստեղ այնտեղ խոսալից կասենք, բա մեր հարևանի, բա մեր դասարանցու հրողբոր տղու ընկերոջ, բարեկամն է։ Երբ որ ինքը պրոբլեմ ունի, մենք քեզ հետ գործ չունենք։ Հայաստանի Հանրապետության պատկերացումը իմ այսպեսին չի։ Որ մենք մարդուն իր փառքի ժամանակ կողքին ենք, իսկ որ պրոբլեմ ունի, մենք խաչ ենք քաշում իր վրա։ Իմ պատկերացումը այդպեսին չի։ Ես տեղակ չեմ եղել, որ այդպիսի որոշում է կայացվել, որ ֆինանսավորվել է այդ ֆիլմը, բայց ես շատ գոհ եմ, որ ֆինանսավորվել է այդ ֆիլմը, որովհետև այդ ֆիլմի չֆինանսավորել առնվազն այդ միջազգային եւ ընդհանրապես բարոյա հոգեբանական առումով չմասնակցել այդ ֆիլմի ստեղծմանը, դա խարանա Հայաստանի Հանրապետության եւ նրա կառավարության ճակատին։ Ես գոհ եմ, որ այդ ֆիլմը ֆինանսավորել են։ Հիմա ասում են, գիտեք ինչ, այդ տարածենք, պոպուլյար կդառնա եւ այլն։ Եվ մարդիկ սկսեն այդպես վարվել, այդպես ասողներին պետք է տանել, ուղղակի էքսպերիմենտ անել։ Մի ամիս կամ մի տարի, վեց ամիս ամեն օր առավոտի ծիրիկու այդ ֆիլմը ցույց տալ, ու իրան բաց թողնել, տենալ հետո ինքը կգնա այդ նույն վիրահատությունից, կանի թե չէ։ Եթե կանի, ուրեմն ճիշտ է ասում։ Հասկանում եք, որ դա ասել, մարդը պրոբլեմ չունի։ Ոնց որ ասենք, կներեք սրտի վիրահատության մասին ֆիլմ ցույց մի տվեք, կգնան սրտի վիրահատություն կանեն բոլորը։ Կամ կուրաղիքի վիրահատության պրոբլեմը գաղտնի պահեք, որովհետև համատարած կուրաղիքի վիրահատություններ կստեղ։ Այսինքն, ես սա չեմ հասկանում, անկեղծ եմ ասում, ես սա չեմ հասկանում։ Եվ սա էլի համարում եմ էժանագին պրոպագանդա, էժանագին, հնարավորինս ամենաէժան հարգով։ Հնարավորինս ամենաէժան հարգով։ Եվ համարում եմ դա կոռուպցիոն տաշտակից զրկված, լափամանից զրկվածների պրոպագանդա, լափամանից զրկվածների, որոնք ուզում են ընդամենը բոլոր հնարավոր միջոցները օգտագործեն այդ լափամանին նորից մոտ գան։ Մոտ չեն գալու այդ լափամանին, որովհետև նախ այդ լափամանը չկա, նրա մեջի լափը չկա։ Եվ իրենց ուտելու հնարավորությունները հավերժ փակված են։ Եկեք ես ֆիքսենք։ Իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինձ համար Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Եթե տենց հարց է գնում, որ ով պետք է ապրի Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն բոլոր կոռուպցիոներները, երկիրը թալանածները, ընտրությունները կեղծածները, նրանք չարիք են Հայաստանի Հանրապետության համար։ Եվ նրանց ցույց չեմ տա, որ Հայաստանի Հանրապետության դրոշը բարձրացրած մարդուն կցեմ ոտքերի տակ։ Այդ մարդը իմ անձնական պաշտպանության ներքո է, իմ անձնական պաշտպանության ներքո։ Իսկ այդ կոռուպցիոներները, մեկ այնց ոչ մի բան չի փրկելու, ոչ մի բան, թալանածը կոպեկ-կոպեկ բերել են, դրանք կթաքնվեն կուսակցությունների անվան տակ, ազգային արժեքների տակ։ Հանելու ենք հատ-հատ, տանենք եւ բան անենք, ենթարկենք պատասխանատվության։ Եվ ամոթ եմ համարում, ամոթ եմ համարում, որ մի մարդու պրոբլեմը, ամոթ եմ համարում, որ մարդուն այսքան հեշտությամբ Հայաստանի Հանրապետությունում ոտերի տակ են գցում։ Այսօր հիմա այդ մարդը պատկերացնենք, Հայաստանից փախել է, էլի փրկություն չունի, որտեղ տենում է, չէ՞, ինչ է կատարվում իր հետ։ Էլի ամեն օր քոր դանակով մորթում են, հաջորդ առավոտը օրը սկսում են դրանով, ավարտում են դրանով։ Ես ասում եմ, ճիշտ արեք, գոհ եմ եւ հպարտ եմ մեր մշակույթի նախարարությամբ, որ այդ որոշումը կայացրել են, կեցեն իրանք։ Շնորհակալություն։